Բարի լույս սիրելիներ, վերստին ծնունդ։ Լսել եք, մարդիկ երբեմն ասում են՝ դու վերստին ծնվեցիր, դու ապաշխարեցիր, դու այս արեցիր, այն արեցիր։ Այդպես չէ, այդպես հեշտ ու պարզ չէ, թույլ տվեք չհամաձայնվել դրա հետ։ Հնարավոր չէ մեկ մատի շարժումով մաքրվել ու մնալ մաքուր այս կյանքում։ Հնարավոր չէ, ինձ ներող կլինեք, ովքեր կարծում են հնարավոր է։ Վերստին ծնունդը մի պրոցես է մեր կյանքի մեջ, որ ամեն օր կարող է տեղի ունենալ, սիրելիներ։ Որտեղ ամեն անգամ մենք հնացնում ենք ինքներս մեզ, երբ թաթախվում ենք այս կյանքի դժվարությունների, խնդիրների մեջ, փորձություններին չենք դիմանում։ Ցավոք սրտի այդ ամրությունը չունենք։ Տեր Հիսուս Քրիստոս երկու վերստին ծննդյան մասին խոսեց ըստ երևույթին։ Մեկը մկրտությամբ վերստին ծնունդն է, որ այսօրվա ավետարանական հատվածի մեջ է։ Բայց այդ մկրտությունից հետո բազմաթիվ առիթներ պիտի լինեն մարդու համար, որպեսզի նորից վերահաստատի իր կյանքը Քրիստոսի մեջ, որը և տանում է մարդուն ապաշխարության։ Ուրեմն մի վերստին ծնունդը դա մկրտությունն է տիրոջով, և հաջորդ վերստին ծնունդները ապաշխարություններն են մեր կյանքի մեջ։ Հովանու ավետարանի երրորդ գլխի մեջ Տեր Հիսուս Քրիստոս Նիկոդեմոսի հետ ունեցած երկխոսությունն է այսօր մեզ ներկայացնում որպես օրվա խորհուրդ։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը նրան ասաց. «Ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ծեր է, միթե կարելի է իր մոր որովայնը կրկին մտնել ու ծնվել»։ Հիսուսը պատասխանեց ու ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի»։ Ուրեմն սիրելիներ, ահավասիկ, երբ մենք մկրտվում ենք, մենք վերստին ծնվում ենք, որպեսզի երկնքի արքայության հավակնորդներ դառնանք։ Բայց այդ ճանապարհի ընթացքը մեզ պետք է, որպեսզի այդ վերստին ծնունդը միշտ մեր կյանքի մեջ արթուն պահենք։ Հետևաբար, մեկ անգամ ապաշխարեցի և այլևս փրկված եմ, դա հայ եկեղեցու զավակի համար չէ։ Մեր ապաշխարությունը ամենօրյա ապաշխարություն է, մեր ծնունդը ամենօրյա ծնունդ է։ Մեկ անգամ մկրտվեցի և այլևս փրկված եմ, դա հայ եկեղեցու համար չէ։ Մեկ անգամ մկրտվեցիր, որպեսզի այդ մկրտության ճանապարհը տանի քեզ և հասցնի փրկության, բայց դու դեռ ճանապարհ ունես անցնելու։ Իրապես Աստծո որդի ես, բայց ճանապարհ պիտի անցնես, որ հասնես այդ փրկության։ Այնպես որ սիրելիներ, պատրաստ եղեք ամեն անգամ ձեզ մաքրելու, սրբելու, չմոռանաք այն մկրտությունն ու Սուրբ Նյուրոնը, որ ձեր ճակատին դրված է որպես վերստին ծնվածներ, և չմոռանաք, որ Տերը մեզ հնարավորություն է տվել այդ ծնունդները վերահաստատելու մեր կյանքի մեջ ապաշխարության միջոցով։ Ձեզ բարի և խաղաղ օր, Աստված օրհնի ամենքիս։